Հրամայում եմ ասել Հայաստանի Հանրապետության պետական սահմանի պահպանությանը։ Սարգսյան Սարգսյան, վերադարձել ենք պետական սահմանի պահպանության հրամանին։ Իմ ծառայության ընթացքում պետական սահմանի խախտում կամ խախտման նախանշանները չենք հայտնաբերել։ Վերակարգավորվեց Սարգսյան Սարգսյան։ Ազատ։ Սահմանապահ զորքերի պատասխանատվության հատվածում Իշ պետական M2 եւ M17 ավտոճանապարհների հատվածը երթևեկության համար անվտանգ է, բեռնափոխադրումների համար անվտանգ է։ Սահմանապահ զորքերի զորեն իրենց արժեք դրված խնդիրների կատարմանը։ Վերահսկիչ կետում իրականացվում է վերահսկողություն անձանց, նրանց մոտ անձնաստախող հաստատությունների արգալության, նաեւ մեքենաների այնտեղ նրանց բեռնախցիկներում զենք զինամթերքի հայտնաբերման նպատակով։ Վերահսկողության շրջանակներում անհրաժեշտության դեպքում օգնում են քաղաքացիներին անվտանգ երթևեկությունը ապահովելու համար։ Ներկա պահի ընթանում են սահմանապահ ուղեկալների հիմնովի կառուցման աշխատանքները։ Հայոց բանակի ընտանիքի համար ծառայել եմ աշխատում։ Անձապես գոհն, ըստ թվում գյուղացիներն էլ գոհն շատ մեր սահմանապահներից։ Վերի սահմանապահների հույսով ենք մենք ստեղ ազատ ապրում, ազատ շարժվում։ Պետական սահմանի պահպանության մեջ կիրառվում են տեխնիկական միջոցներ, մասնավորապես իրական ժամանակով տեսադիտարկման համակարգեր, որոնք հնարավորություն են ընձեռում իրական ժամանակով հակադարձելու իրադրության փոփոխմանը։ Սահմանապահ ջոկատի անձնակազմի բարեհոգեբանական վիճակը կայուն, պատրաստ խնդիրների կատարմանը։ Մինչ օրս սահմանապահ ջոկատի պահպանող տեղամասում միշտ սահմանային միջադեպեր չեն արձանագրվել։